Ոչ ռեզիդենտ կազմակերպությունները չեն շրջանցում հարկման դաշտը եւ որոշ ծառայությունների դիմաց ստացված եկամուտներից հարկ են վճարում։ BDO Armenia ընկերության ավակ աուդիտոր Սիրական Մշեցյանը մեզ համար պարզաբանել է 2018 թվականից ուժի մեջ մտնող հարկային նոր օրենսդրքով ամրագրված ոլորտային մի քանի դրույթները։ Ինչպես է կազմակերպվում ոչ ռեզիդենտ կազմակերպությունների համար շահութահարկի հարկումը ապրանքի իրացման ժամանակ։ Ոչ ռեզիդենտ իրավաբանական անձինք հայաստանյան աղբյուրներից ստացված եկամուտներից վճարում են շահութահարկ։ Եթե ապրանքների սեփականության իրավունքը փոխանցվել է գնորդին Հայաստանի Հանրության տարածքում, համարվում է, որ ձեռնակատիրական գործունեությունն իրականացվել է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ոչ ռեզիդենտի կողմից ապրանքների իրացումից եկամուտները չեն հարկում շահութահարկով, եթե դրանք վերաբերում են արտաքին տնտեսական գործունեությանը։ Արտաքին տնտեսական գործունեություն է համարվում ոչ ռեզիդենտի անունից նրան պատկանող ապրանքները Հայաստանի Հանրապետությունում ներմուծումից ստացված եկամուտները, եթե առկա են դրանց ներմուծման մաքսային հաստատքները, հայտարարագրերը եւ բացառում է միջնորդ գործակալների մասնակցությունը։ Ուրեմն արտաքին տնտեսական գործունեությանն են վերաբերում մատակարման պայմանագրերով ապրանքների ներմուծումը Հայաստանի Հանրապետությունում եւ դրան ուղեկցող ծառայությունները, ինչպիսիք են տրանսպորտային ծառայությունները, օժանդակ տրանսպորտային ծառայությունները եւ ապահովագրությունը։ Դրանցից ևս շահութահարկի պահում չի իրականացվում։ Ծառայությունների մատուցման հետ կապված հարկման ինչ առանձնահատկություններ կան։ Կան որոշ առանձնահատկություններ ըստ ծառայության տեսակների։ Անշարժ գույքի հետ կապված ծառայությունների ստացված եկամուտները կհամարվեն հայաստանյան աղբյուրների ստացված եկամուտներ, եթե անշարժ գույքը գտնվում է կամ կառուցվում է Հայաստանի Հանրապետությունում։ Տրանսպորտային ծառայությունների դեպքում ստացված եկամուտները կհամարվեն հայաստանյան աղբյուրների ստացված եկամուտներ, եթե ծառայությունները փաստացի մատուցվել են Հայաստանի Հանրապետությունում։ Այստեղ պետք է ուշադրություն դարձնել այն հանգամանքին, որ եթե հաշվարկային փաստաթղթերում չի առանձնացվել հայաստանյան մասը օտարերկրյայից, տվյալ դեպքում ամբողջ եկամուտը կարող է համարվել հայաստանյան աղբյուրներ ստացված եկամուտ։ Նույնը նաև վերաբերում է օժանդակ տրանսպորտային ծառայություններին, բեռման ու բեռնաթափման ծառայություններով, ինչպես նաև հաղորդակցության եւ փոստային ծառայությունները, եթե դրանց համար օգտագործվող տեխնիկական միջոցները գտնվում են կամ գրանցված են Հայաստանում, գովազդային ծառայությունները, եթե այն պատրաստվել կամ տարածվել կամ միաժամանակ կատարվել է Հայաստանում։ Որոնք կարող ենք համարել пассив եկամուտներ։ Пассив եկամուտների թվին են դասվում շահաբաժինները, տոկոսները, ռոյալթիները, գույքը վարձակալության տալուց ստացված եկամուտները, ինչպես նաև գույքի հավելաճից ստացված եկամուտները։ Пассив եկամուտները դրանք ոչ ռեզիդենտի միջոցների ներդրմամբ կամ տրամադրմամբ բացառապես այլ հայաստանյան կազմակերպությունների կողմից ստացված եկամուտներն են, որոնցից ոչ ռեզիդենտը ստանում է իր բաժինը։ Այն դեպքերում, երբ հնարավոր չի լինում ինչ-ինչ պատճառներով որոշելու, թե ծառայությունը փաստացի մատուցվել է Հայաստանի Հանրության տարածքում, ինչպիսիք են օրինակ խորհրդատվությունը, հաշվապահական, ինժեներական, իրավաբանական եւ այլն, հաշվապահական հաշվառում տվյալ կարգի ծառայությունները, որպես ընդհանուր կանոն ընդունվում է, որ ծառայությունը մատուցվել է Հայաստանի Հանրության տարածքում։ Ինչ դրույքաչափեր են սահմանված ոչ ռեզիդենտ կազմակերպությունների համար եւ երբ են պահվում այդ հարկերը։ Ոչ ռեզիդենտի հայաստանյան աղբյուրների ստացված եկամուտները հարկվում են տարբեր դրույքաչափերով ապահովագրության, վերապահովագրության փոխադրման ֆրախտի դիմաստացված եկամուտներից հարկը պահվում է 5% դրույքաչափով, շահաբաժիններից, տոկոսներից,
գույքը վարձակալության տալուց, գույքի հավելաճից ստացված եկամուտները հարկում են 10% դրույքաչափով, մնացած այլ եկամուտները չթվարկված հարկում են 20% դրույքաչափով։ Հարկումը կատարվում է վճարման աղբյուրի մոտ, փաստացի կատարված վճարումից, դրամարկային մեթոդով։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10, գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։